Բոլոր կապուտաչա մարդիկ մեկ ընդհանուր գաղտնիք ունեն, զարմացնող բացահայտում։ Վերջերս գիտնականները պարզել են, որ բոլոր կապուտաչա մարդիկ սերում են մեկ մարդուց, որն ապրել է Եվրոպայի տարածքում 6000-ից 10000 տարի առաջ։ Նա առաջինն է եղել, ով ենթարկվել է այդ մուտացիային, որն այսօր համարվում է աչքերի բավական տարածված գույն։ Սկզբում մոլորակի բոլոր բնակիչների աչքերը դարչնագույն են եղել։ Ժամանակի ընթացքում OCA2 գենի շնորհիվ մուգ պիգմենտի քանակը սկսել է տատանվել տարբեր անհատների մոտ, ինչը հանգեցրել է դարչնագույնի տարբեր երանգների առաջացմանը։ Այս տեղեկությանը տիրապետելով գիտնականները հասկանում էին, որ աչքերի կապույտ գույնը չէր կարող առաջանալ գիտությանը հայտնի որևէ ճանապարհով։ Բայց վերջերս գիտնականները հայտնաբերել են HERC2 կոչվող առանձին գեն, որը պատասխանատու է աչքերի կապույտ գույնի համար։ Այդ գենը թույլատրում է OCA2 գենի ազդեցությունը, որը որոշում է մելանինի մուգ պիգմենտի քանակությունը։ Համարվում է, որ այդ շեղումն առաջին անգամ տեղի է ունեցել, երբ հին մարդիկ սկսել են Աֆրիկայից Եվրոպա տեղափոխվել հազարավոր տարիներ առաջ։ Այդպիսով բոլոր կապուտաչա մարդիկ սերել են առաջին եվրոպացի վերաբնակներից։ Այդ մուտացիայով առաջին մարդը չի հայտնաբերվել։ Ներկայումս կապույտ աչքեր գրանցվել են Իսպանիայի հյուսիսում հայտնաբերված միայն հին մարդու բրածոներում։ Իհարկե 70,000-ամյակը մահկի աչքերը չեն պահպանվել, բայց գիտնականները կարողացել են վերականգնել դրանց գույնը գենետիկ ուսումնասիրության միջոցով։